Բարև ձեզ, ես ուզում եմ հիշացնել վաղվա ժամը 12-ին մեր հավաքի մասին, ովքեր որ սրտացավ են, կարող են գալ Էրեբունի հիվանդանոցի մոտ, մեր երեք տղաները այնտեղ են, ուղղակի իրենց, չէ, երթ չէ, ուղղակի հավաքվում ենք հիվանդանոցի մոտ, ովքեր, ուղղակի հայտարարում ենք, ովքեր կուզենան, կարող են գալ։ Ու նկարների այդ ակցիայի մասին եմ ուզում խոսել։ Այստեղ շատ քիչ մարդկանց եմ տեսնում, որ նկարներով եկել են։ Ես ուզում եմ առաջարկեմ, որ այդ նկարները ամեն մեկը իրանց տանը կպցնեն, իրանց տան լուսամուտներից ներսից ու դրսից, որ ամեն անգամ, երբ որ նայեն այդ նկարներին, հիշեն, նորից զգան այդ մաքրությունը, զգան այդ հայի տեսակը, որ այդ տեսակն ու այդ մարդիկ միշտ մեզ հետ լինեն։ Քաղաքում, չգիտեմ, ովքեր որ կուզեն, կարող են գուցե գաղտնի ձևով ինչ որ փակցնեն տարբեր տեղերում։ Այդ արդեն թողնում ենք մեր երիտասարդների վրա։